Բարեզահարգելի հեռուստատիտողներ, ինչպես արդեն նշել ենք, երկրորդ օրն է մենք հյուրընկալվում ենք Թուֆենկյան հյուրանոցային համալիրների ծափաթաղի մասնաճյուղում, եւ մենք այս պահին գտնվում ենք այս հիասքանչ շինության նախաշեմին, այս շինությունը, որը ռեստորանն է այդ հյուրանոցի եւ կոչվում է Զանազան ռեստորան։ Մենք հիմա կմտնենք այնտեղ եւ Արա Հովանեսյանը, որը մեզ այնտեղ արդեն սպասում է, կցուցադրի իր խորհրդարական վարպետությունը եւ այն կերակրատեսակները, որոնք միշտ այստեղ պահանջարկ ունեն եւ լավ, շատ լավ շրջանառվում են։ Ողջույն, Արա։ Ինչպե՞ս ես, Արա ջան։ Հրաշալի։ Շատ ուրախ եմ, Արա ջան։ Ինչ ենք պատրաստելու, Արա ջան։ Այսօր պատրաստելու ենք աղցան տանձը թայինի սոուսով, շեշտը դրվում է նորից թայինի սոուսին, կունջուտի յուղին, ինչպես շեշտեցիք։ Շատ հրաշալի մի աղցան։ Մրգային աղցան ենք պատրաստելու։ Մրգային աղցան, այո։ Շատ լավ, Արա ջան, այս ընթացքում ես ունեմ որևէ անելիք։ Այո, մինչ ես կտրատեմ տանձը, պատրաստեմ աղցանի համար, խնդրում եմ դուք պատրաստեք սոուսը, խառնեք թահինի յուղը եւ մածունը։ Մածունը պատրաստել ենք մենք մեր ռեստորանում։ Պատրաստեք 1:1-ին հարաբերությամբ։ Այո։ Մի փոքրիկ լիմոնի հյութ եւ ձեթ։ Շատ լավ։ Արա ջան, դե ինչ, ես անցնեմ իմ գործին, հավասարի, հա, մեկ։ Այո։ Ահա, ես չափը վերցնեմ։ Ես հեռացնում եմ միջուկը։ Լավ։ 3 գտալ թահին, 3 գտալ մածուն։ Ահա։ Արա ջան, դու թահինին ասեցիր շատ նուրբ սնունդ է, եւ ես արդեն մի քիչ այստեղ այդ նախությունը անհրաժեշտ չէ։ Հա։ Այո։ Լավ։ Ես նորից ուզում եմ նշել, Արա ջան, որ շատ գովելի է, որ ձեր ռեստորանում եւ ընդհանրապես Թուֆենկյանի բոլոր հյուրանոցային համալիրներում եւ ռեստորաններում օգտագործում են բացառապես ազգային խոհանոց։ Ավելացնենք մի քիչ ձեթ։ Մի քիչ ձեթ, էլի պետք է խառնենք, որ համատեղ համասեր զանգված ստացվի։ Ավելացնելու ենք այդտեղ մի փոքր լիմոնի հյութ, խնդրում եմ ես փոխանցեք։ Խնդրեմ։ Մեր մոռացված կերակրատեսակները, Արա ջան, ես համատում եմ մասունքների հետ, այն մասունքների, որ մենք այն գտածոների, որ մենք հանդիպում ենք, թեկուս ճարտարապետական այդ մեր գտածոները, թեկուս, այսինքն խոհանոցը նույնպես մեր մշակույթի անթերտելի մասն է, եւ այն մասերը, այն դեկորները, որ հատ-հատ պետք է հավաքենք, իսկ մենք պետք է դա հավաքենք, դա դառնալու է մեր հզոր խոհանոցի ամբողջության համար ատրիբուտներ, փոքր մասեր։ Շատ կարևոր աշխատանք է։ Այո։ Պատրաստում եմ սոուսը։ Այո։ Տեսնում ենք տանձի վրա։ Սոուսը կամ տանձրուկը, ինչպես մենք արդեն ասում ենք, լցրեցինք տանձի վրա, բարեկամներ, նորից հիշեցնեմ, թե տանձրուկը ինչպես պատրաստեցինք, քունջուտի յուղը խառնեցինք մածունի հետ, մի քիչ կիտրոն խամեցինք, տանձը կտրեցինք, լցրեցինք վրան։ Այո, խնդրում եմ փոխանցեք պղպեղը, քաղցր։ Վրան դնելու են քաղցր պղպեղ։ Բարակ կտորների։ Բարակ շերտերով։ Այո։ Շարում ենք աղցանի վրա։ Մատուցելուց առաջ վրան ցանում ենք աղացած անկույս։ Շատ լավ։ Եվ հայկական պղպեղ չորացված, խոշոր աղացած։ Եվ այս հիանալի աղանդերը պատրաստ է արդեն։ Արա ջան, այս աղանդերով շատ եք հյուրասիրում մեր այս ռեստորան այցելել։ Այո, աղանդերը շատ մեծ շրջանառություն ունի ռեստորանում, պահանջարկը մեծ է, շատ են հավանում մեր հյուրերը։ Շատ լավ, եւ այստեղ ես ուզում եմ ավելացնել, որ միգուցե Արան ամեստորեն չի նշում այդ մասին, բարեկամներ, այս ռեստորանը նույնպես այն ռեստորանների թվին է պատկանում, որտեղ խոհարարը, հանձինս Արա Հովանեսյանի, անմիջական կապ է պահպանում
այցելուների հետ, անմիջական կապ է պահպանում ճաշակողների հետ։ Եվ ես վստահ եմ, որ Արաջան, հենց անմիջական կապի արդյունքում դու ստանում ես և գովասանքի խոսքեր, և եթե որևէ շտկումներ, եթե որևէ դիտողություն, այո, խնդիր, իհարկե շտկում ենք։ Այնինչ խոհարարին ամենակարևոր հանգամանքն է խոհարարի համար, որ կարողանա ինքը դրսևորվել, ինքը կարողանա իր մտքերը, քանի որ շատ կարևոր է մեր հաճախորդների կարծիքը մեզ համար։ Այո, աշխատում ենք նրանց համար, նրանց ճաշակով։ Իհարկե, իսկ խոհարար բարի արմատը խոհն է, հա, միտքը, եւ մենք մեր այցելուներից ստանում ենք մտքեր, եւ այդ մտքերը մենք մեր մեջ էլի վերադասավորում ենք, եւ լավ մտքերը ընդունում ենք միանշանա, դիտողությունները նույնպես, եւ մեր գործը կարող է այսպես գնալ առաջ։ Բարեկամներ, թույլ տվեք ձեր անունից շնորհակալություն հայտնել Արա Հովանեսյանին այս լավ օրը միասին անցկացնելու համար, և կերակրտեսակը, որ կոչվում է Տանձը Թահինով և Սաղանդեր է, ուզում եմ ևս մեկ անգամ նշել բաղադրությունը, Տանձ, և այստեղ նաև կարելի է նշել, թե ինչ Տանձ, հա, ասում են Անտառի գեղեցկուհի, Անտառային գեղեցկուհի Տանձով է, որ շատ լավ է ստացվում այս կերակրատեսակը, մենք վերցրեցինք Անտառի գեղեցկուհի Տանձը, և հավամասնորեն մեկ բաժին Թահինին, մեկ բաժին Մածուն խառնեցինք, ստացանք թանձրուկ, և այդ թանձրուկի վրա ավելացրինք կիտրոնահյութ, թանձրուկով ծածկեցինք Տանձը, վրան ավելացրեցինք բարակ շերտերով կտրատված տաք դեղը, քաղցր, ընկույս և ինչպես Արան է նշում, հայկական պղպեղ։ Բարեկամներ, բարյախորժակ իհարկե, և նորից եմ շնորհակալ Արա ջան, մենք կհանդիպենք էլի շատ և շատ, ես նորից մեր հերոսատիզողներին ուզում եմ հիշեցնել, հիշեք Արա Հովանեսյան անունը, և խոհարարության մեջ դուք անպայման կհանդիպեք, եթե ոչ այս տարի, ապա ապագան այս երիտասարդ խոհարարներին են։ Բարեկամներ, իսկ մեր աշխատանքը միշտ միտված է ձեր առողջությանը, ձեր առողջությունը բարձր պահելու համար, տրամադրությունը բարձր պահելու համար, և մեր աշխատանքների արդյունքում ուզում ենք, որ մենք միշտ հպարտանանք մեր ինքնությամբ։ Ստեսյուն, բարեկամներ։ Աղցան Տանձը Թահինով, Տանձ 1 հատ 250-ից 280 գրամ, ընկույս 15 գրամ, տակդեղ 30 գրամ, թահին 50 գրամ, մածուն 30 գրամ, ձետ, լիմոնի հյութ, հայկական կարմիր պղպեղ։ Բարեախորժակ։